Ջղայն ասաց եմ, ամսի մեկից, ես մայսի մեկից, ես ասել եմ, միացել ասեմ հայերեն, ես տուպտա հույրանոցի, տուպտա համարը, 100 լիր թանգացնում են, էլի, 3.5 դոլար, հիմա մեկը կարող է խնդա, իմ համար դա զգալի, զգացվում է, ունեցել ապուշ հիմար համարը, որ ամաչում եմ ծուստամ, հա, հերուստացույց կա, ում ապետ, կակեմ սրանց հերուստացույցի մեջնել, ինչ կա, միացել փոքր սառնարան է կա, ում ապետ, լողանալու հնարավորություն չկա, այսինքն տակ ջուրը կա, բայց ես զզվում եմ ուղղակի սրանց կոչված բաղնիսը, հատուկ գնում եմ ուրիշ թանկանոց հուրանոցի մի օրով համար եմ բարձու, որովհետև լողանամ, որտեղ չեմ զզում, այդ 3.5 դոլարի համար է ես էս վերցրել էս հուրանոցը, որ գոնե այդ համ կաֆե սրճարան էլի, կոֆեի չայի համար, որովհետև ստեղ այդ հնարավորությունը չկա, չէ որ խնդրեմ կտամ, ուղղակի սիրտս կխառնի, դրա համար չեմ ուզում, ու անես էլ թանգա ես էս թարլաբաշու վրա, ստեղ շատ թանգա ձեզ, կամ է հարց հատա, ինչու ես պետք կոֆեի համար, մի բաժակ կոֆեի համար ու չայի համար, մի երկու բաժակ չայի համար, այդ համ գնամ կաֆե, թարլաբաշու վրա մի հատ այս էս փոքր է, այդ ոնց են ասում մուրացա, չապսը չիկուշկա, այդ չապսի, կոֆե բերից 100 դոլար բերցրեց, ողրաշը, գնում է մի քանի կանգառ է եկում, որ այդ 100 լիրայով թուրքական, մի հատ լավ մեծ բաժակ սուրճ ու մի հատ էլ թեյ, վերջ, դա անում է 105 լիրա, ու ինչն է այս Ստամբուլի այլանդակ մոմենտը, որն է, չկա կոֆե ապարատ, չկա բաբշը, ոչ մի տեղ չկա, այս բեյողլում չկա, այն անցնում ես են, չգիտեմ հայերեն ոնց է, պրիտոկ այդ բառը, Բասֆորի պրիտոկից են կոմը, դա էլ է, պատի թաղամասը, դա էլ է, կենտրով, ոչ մի տեղ չկա, մի հատ տաքսիմի հետ հույրանոցներից մեկում մի հատ հիմար ավտոմատ կար, այն էլ անջատեցին, չկա, հարցը միայն նա չի, որ ասենք շատ մի 10 անգամ, ասենք լավ 5 անգամ էժան, ասենք այդ ուրիշ երկրներում շատ կան ավտոմատ, Երևանում էլ կա սուրճ ավտոմատ, ես օրեկան մի չկան մի 5-10 բաժակ խմում եմ, էլի եթե ոչ 15 Երևանում, հարցը միայն գումարը չի, պտի մտնես սրճարան, բալև ձեզ, այլ անցանոտ չեմ գնում, բայց եթե անցանոտ եք մտնում, մի ազեր պտի կյանքը պատմես, where you're from, որ դեղից ես, ստե պապատ նիվ պապատ տեղի անտեղի հարցնում են, էլի, where you're from, անգլերեն խոսել չգիտեն ստեղացիների, գերիշ խող, ողջ մեծամասնություն խոսել չգիտեն, բայց այդ այդ արտահայտությունը գիտի, where you from, որտեղից ես, էլի, ասում եմ Լապլանդիա, Լապլանդիայից եմ, հա, յո, ասել, մի անգամ ասել, յո, Լապլանդիա, ու, չգիտեմ ինչ պատկեր ասեց, ուզում էի ասեի Անտարկտիդա, բայց ասի, դե երբ ես կանը դեպիլ չէ, էլի, որ Անտարկտիդա չհասկանա, չնայած կարող է այդ էլ սխավը տաներ, էլի, չգիտեմ, ուզում դեպիլության աստիճանը, համեմատած Երևանի հետ ես նկատի ունեմ խորթան Երևանը հետ, դրա համար է, էլի, որ թուրքերը գալիս են, եւ ոչ միայն թուրքերը, Երևան գալիս են, թուրքերը գալիս, ասում են, ի՞նչ կուլտուրական տեղ է Երևանը, այս ասած մակարդակ, այս Ստամբուլն էլ յանի գիվա, յանի թուրքական բար, լրիվ թուրքական բար, Թուրքիայի մայրաքաղաքը չի, բայց ավելի իբր չգիտեմ, կուլտուրական թե, չգիտեմ, ավելի մայրաքաղաքն էլի ոնց որ, արա, բայց դե գնահատեք էլի, մի հատ օբյեկտիվ էլի, կայնել եմ ես մենթերին, թե ձեռդ քաշի, վերջի անգամ էլ, մի հատ աղջիկ ոստիկան կանգնացրեց, այնքան գոռաց վրեց, ասեց, լավ, թամամ, անգամ ցույց չտվի էլ, այն մյուս մուսերներին հրեցի, կարային տանային, անձնակրիս մեջ նայում է, որ ես անցյալ տարվա օգոստոսին լրացել է վիզան, այսինքն
օրենքով էլ ադմինիստրատիվ ռադան են։ Ոչ մի բան չարեցին, հետները կռվա, ինչ ասած ասի ձեռներդ կեղտոտ, ձեռներդ քաշի արա, կեղտոտ ձեռներով չկպնեսի։ Հա, հենց Ստամբուլում ես ստեի մուսարները, ոչ մի բան չարեցին։ Երբ, մի հատ եթե դեպ գիտեք, բացի այն քաղաքական դեպքից, որ մի հատ Ֆրանսիա հայ եկել էր, որին ճանաչում էր, որը այդ Պրավա Կաչատանու այդ օպերաներից էր, էլի գենոցի, մելոցի, եկել էր ստե հույբույ անելու համար, դրա համար չթողեցին, մուտք չթողեցին ուղղակի Թուրքիա, բացի այդ դեպքից ուրիշ դեպք չգիտեմ, ստե ոստիկանությունը գիտի, որ լիքա Հայաստանի քաղաքացիներ կան հենց ստեղ, Ստամբուլում, որ անգամ ազնագիր չունեն, հասկանում եք, ու ոչ մի բան, ոչ մի բան, հիմա ասեք, էլ որ երկրում սենց վերաբերմունք կա, այդ որ բրիա ոստիկանը, դա անընդունելի է, բայց բոլորի դեմ են սրանք սենց, մի հատ մուսերը ասի, արա ասի դու ինչ ոստիկան, մի հատ ռոժի, դու ոսո տաքսիստ ես, ու տաքսիստ ես, ասի մի հատ ռոժիտ նայել եմ, ասի դու ոստիկան, մեկ ես սենց անում, տես, հենա, ասի ու բապշի ինչ, խի դու բապշի մոտ հանդգնան ինձ մոտենաս, դու սենց անում, տես, թուրքա ասում, տես թուրքա, մենք իրանել ենք կանգնասես, ստուգում ենք, չկա, ոչ մի դեպ չգիտեմ, որ Հայաստանցուն, հենց Հայաստանցուն, Թուրքիայից դեպորտացել են, չգիտեմ, կարող է լինի հետո, ամեն ինչ հնարավոր է, մանավոտ եթե ստե մեկի մրթին հակա, ամեն ինչ հնարավոր է, բայց եթե դու գիտեք ասեք, ես չգիտեմ տենց մի հատ դեպք, երբ նույն ժամանակ ադրբեջանցիներին, ադրբեջանի քաղաքացիներին դեպորտացել են, թուրքմեններին, որ նույն ժողովուրդն են համար են, թուրքմեններին դեպորտացրել, ուզբեկներին դեպորտացրել են, էլ չասած թաջիկներին բաբշի փագեցին սե մուտքը։